Ախրես ոնց ա մեջքս ցավում։ Ախ, մեջքս։ Արա, էս Պոլին եմ քնած։ Բարև, բարի գալուստ իմ նոր վիդեո, այսօր մենք նկարում ենք մեր իմ գյուղի հերթական վիդեո ու կարճ հայրս դրեք լայքերը, հələ բաժանորդագրվեք ալիքին, որ շուտ հասնենք 1000 ֆոլով ու ես Ուրա տանս կահոյքը, արա։ Ուրա տան։ Հələ մի էս գործիք սունդուկս։ Ինձի ջղայնացնում են։ Ով ա տես, ով ա գողացել իմ տան կահույքը կամ ով ա տարել տանս կահույքը։ Ասակ ջան, ինչ ա եղել, այ ախպեր։ Այ Վալոդ ջան, տանս կահույքը չկա։ Հա, իմը չկա։ Այ քոնը տունը տեղած վաղ որ է չկա, դու կահույք Այ չունես։ Տղա, դու վարչապետի թոռը չես, ձենդ ուր ա հասնում, ես ոնց ես գոռում զարթնեցի ցենից հատ։ Արա դե կահույքս չկա, լստելու։ Ոնց չկա։ Ախպեր չկա։ Կատակ ես անում։ Չէ։ Ուր է։ Կահույքս չկա, կորել ա, ես իմ ուր ա, ոտը առե գնացել ա, նայ չկա, դատարկ ու Այ, ման։ Ուշ կգնաց։ Ինչ ա, Հեչ, ուշ կտր գնացե։ Ով ա տարել։ Չգիտեմ, ես այդ համ գյուղապետի մոտ, գյուղապետ չէ, երևի ես է, չէ՞ գյուղապետը։ Այո։ Հաշվապահի մոտ։ Հիմա կասես, Հաշվապահ։ հա, ես իրան, Լավ որ։ Տիգրան, քեզի նշանակում եմ մեր գյուղի հաշվապահ։ Տուկ, տուկ։ Այսինքն, այսինքն հենց փող ուղարկեն աշխատավարձա բանը բան, ինձ մի հատ ասում ես ու պերտով բաժանում ես, այսինքն հաշվապահ դու ես, քեզ են ուղարկելու այդ փողերը։ Ապեր, բայց էդի շատ դժվար ու պատասխանատու գործ ա։ Հա, գիտեմ, որ դու անպատասխանատու մարդ ես, բայց դե։ Արա դե էլի հիշասիր։ Կարևոր չի։ В общем, գնա է։ Լավ ա գյուղապետը լինելը։ Արա, բայց կահույքս չկա։ Ապե, այ քեզ մի հատ բան հարցնեմ, արի։ Ինչ ա, ուրա, ուրա, Հիմա որ դու ես, է, գյուղապետը, հիմա քեզ ենք ասել, պույ, պույ, մկրիկ։ Պույ, պույ, պույ։ Նե։ Լավ, sorry, sorry, ես գնացի։ Շուտ պետք է թայր։ Շուտ։ Վազքով։ Էկուս քեզի գյուղում չտենամ։ Ջղայնանամ այդ ես կասեմ։ Հե, մեզ չեմ ասի։ Բայց ասացիր։ Հա։ Քանի որ ես գյուղապետ եմ, իսկ մեր նախկին գյուղապետը չէր ֆայմ է, որովհետև ինքը անֆայմ էր, որ քաղաքապետարանին ասի, որ ինքը իրավասու է գյուղացիներին հանել գյուղից։ Ինչուսու է։ Այսինքն մեր նախկին գյուղապետը չէր կարա ձեզի կամ ինձի գյուղից հաներ, բայց ես կարամ։ Ասա որ լավ ա։ Իսկ դու կոմենտներում գրի, ում ես ուզում գործից, նու գյուղից հանենք։ Վալոդ լավ չի որ կարող ես, գիտես։ Ես ամենը ինչ եմ կարում։ Սաղի կհանես գյուղից։ Իսկ ես չեմ խամում։ Ես շատ հավասարակշռված։ Երևի տենց մարդ եմ։ Հոբա։ Если что, դե հավասարակշռության մասին էլի բաներ կիմանաս, երբ որ իմ ալիքում դուրս գա երկրորդ տեսանյութ, որը որ նկարելու ենք, երբ նայ, որ դու այս տեսանյութ տենում ես, այդ տեսանյութը մենք էսի նկարելուց մոտ 10 րոպե հետո ենք նկարելու, բայց դու էդի կտենաս մի, այս տեսանյութը տենալուց մի 5 ժամ հետո։ Հե, լավ ասի։ Պարոն գյուղապետ, կարամ ձեզ մի բան ասել։ Թող դու գրիչը վերցրու անցի սենյակս եկա։ Լավ ասա։ Նոր սպիտակ գյուղացին ինձ կանգնացրեց, ասեց, քեզ կախաղան եմ հանելու մի օր, որ հայ Սաքոյին ես ընտրել։ Գնա ասա հայ Սաքոն ասում ա, արի ականջիդ ասեմ։ Տենց էլ կասես։ Լե, լե, լե։ Լե, լե, լե։ Այնց բան ասե, վախենում եմ ասեմ։ Դու ուզում ես ինքը ավելի վախենա։ Ասել ա, ինձ հայ Սաքո չի հետաքրքրում, իրան է կկախեմ, քեզ էլ հետաքրքրում։ Գնա ասա հայ Սաքոն, քանի որ գյուղապետն ասում ա, եթե մյուս անգամ էլ էդ քո ապուշ մտքերը արտահայտես, կարող ա հայտնվես գյուղի ճանապարհից դուրս, քո տունն էլ գիրգդ։ Ու տես ինքը ոնց կվախենա։ Դե վազով։ Լավ, ես կասեմ։ Տղա, էդ ինչ ես ասել։ Ես ինչ-որ բան եմ ասել, ես սուտ եմ խոսում։ Եթե մյուս անգամ էլ ապուշ բաներ ասիր, գյուղից դուրս կհանեմ, բալիկ ջան։ Բոմժը դու։ Լավ, գյուղապետ ջան, բան չեմ ասի։ Հե, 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 հե։ Ես գիտեմ ինչ անեմ։ Ինչ։ Մյուս սերիային ես կունենամ իմ անձնական թիկնապաները։ Օ, Հա, ես գրի կոմենտներում, գրի կոմենտներում։ Լավ կլինի, որ ես ունենամ իմ թիկնապահները։ Հա։ Լավ ա, չէ՞։ Որ ասենք Ֆիվդոնը կողովս անցնի մի ամիտ փռշտա տան բերանը ջարդեն։ Թիկնապահ ինչ ես անում։ Դե որ գյուղապետ ես էլի։ Ես թիկնապահ, որ ես չեթամ, է ձեռներս կեղտոտեմ տան բերանն է ջարդեմ, տամ ինքը եթա բերանն է ջարդի։ Իսկ հիմա այդ թիկնապահն պետք է շուտվանից ստե լիներ։ Ես իրան կանչել էի, ես լշտո։ Դե որ ա, թող գա կանգնի։ Նո, չզարմացար, որ ես իրան կանչել էի։ Իմ թիկնապահն շուտով։ Առ էս էլ կեր։ Էս կտերն էլ քեզի կանի։ Ան, սրանք քեզի այ կենդան։ Ձեռս անի։ Վեկալ ասինք։ Կարճ ես եթեմ գյուղապետի տունը սպասեմ թիկնապահիս, ինքը ասեց էդ ձեր նախկին գյուղապետի տունը կգամ։ Չէ, գյուղապետ, մի հատ կոֆե դիր։ Գյուղապետ։ Լավ, Տիգրան։ Հա, լավ, սպասի, սա կխմես։ Այ ախպեր, կոֆե չես դնում խմեմ։ Ի, այդքան սպաս։ Սպասի վայ։ Ինչ ա եղել, արա։ Էսով ա, խի ինչ տփելով ման գալի։ Ո՞վ։ Ինքը։ Հələ սպասի, էդ ո՞վ է իմ գյուղում իրան վատ բան։ Արիստել ո՞վ է, արա է։ Ո՞վ է։ Էսա։ Ինքը։ Տփելով ման ա գալի։ Լավ ան։ Ինքը գիտես ով ա։ Ո՞վ ա։ Շեֆ ջան, պետք ա սրա տփեմ։ Ջոգիր ով ա։ Լավ, լավ, կներեք, կներեք, խոնարհ։ Գնացինք։ Դու պետք ա այսօր գտնես, թե ով ա իմ տան վեշերը գողացը։ Դավայ քննի ու իմացի ով ա վեկալ է։ Դավայ քեզի Ես տենեմ։ կհետևեմ, որ հետո գամ քեզ պատմեմ։ Չէ, լավ ա, ես եթամ տանս մեջ, գյուղապետի տան մեջ դնեմ էս վեշերը, կարտոֆիլ բանը։ Նու, գյուղապետ չի։ Էսի ով ա, որ գյուղապետ։ Խելոք ես, չէ, արա։ Է, է, էսի վերջում տանս կհանձնես, արա։ Հա, Սա քո պարզել ենք։ հələ սպասի։ Հազարակուն գյուղացին։ Ով ար, արա։ Շեֆ ջան, քննեցի, իմացա, որ էսի է։ Որ մեկը։ Հազարակույնը։ Ուր ա տանս վեշերը։ Լավ եմ արել, տարել եմ։ Լավ ես արել։ Լավ ես արել, դավայ դե քեզի, դավայ։ Էս ուր ղրգիր։ Էսա մի կես ժամից կգա էլի։ Արա, բա տես կատաղած խփում են, բա որ մեռնի։ Հա, բա դե դրա համար է խփում եմ։ Ո՞վ ա օգնե իրան։ Իմ մտածելով էս սպիտակը։ Սպիտակը, հա։ Դու ես օգնե։ Հա, ես շուտվանից ուզում էի քեզի սպանած լինեի։ Ո՞ց։ Դաժան տեսարանք էտքում, հա։ Կառը չի լսի։ Սուս, սուս մնա, սուս, սուս։ Կառը չի լսի, ինչ ես անում։ Տանս վեշերը անպայման գտնում ես, երկրորդ։ Սրան հանում ես կախաղան։ Տանջում ես, է, չես սպանում, տանջում ես։ Էս քո շտով ինչ ես վրես պայ, ես քեզի բան եմ անում, այ կանաչ։ Է։ Շեֆ ջան, սովորության էլի։ Դե սովորության համաձայն, Ֆիվդոն, ստեից պետքա փախնենք, արյունահեղություն ա լինում, նայ ստե։ Հոբա, գնացինք։ Ուֆ, տվով, սատկացրես։ Շեֆ ջան, գործը կատարված է։ Ինչ խի ես եկել։ Ո՞ւր ես, արա։ Սրան է տփիլը։ Կայնի, սա, կայնի ստել է։ Սրան է տփիլը։ Իե։ Արա վզգո։ Ինքը քո ընկերն է։ Հա, լավ, ճիշտ ես։ Վզգո, լա արի թափով, դու տանս դեմը պետք է կայանաս։ Մի րոպե, մի հատ զգուշացում նոր։ Չելնեմ, չիմանամ վալոտից կպել ես, կպել ես այդ շիթը ծռելու եմ գլխիդ վրա։ Արի լը մոտիկ այ փիղ։ Այստե ես քեզ настройка եմ տալի, որ այստե կայնես։ Всё, մարդու չես թողում առանց բանին մտնի ներս։ Короче, հայրս դրեք լայքեր անպայման բաժանորդագրվեք ալիքին։ Դու էլ ուշադիր եղի, ոչ մեկ չգա տունս, եղա՞վ։